Հայրոր ութերորդ զամոսի մեջ, դավիթի արդայդած այս խոսքերուն մենք ար միանանք և ասենք, իմ սիրդս պատրաստ է, ով ասված, սիրդս պատրաստ է, պիտի երկեմ ու զամոսս եմ իմ պարքովս, արտնցեք ով դավի ու քնար, ես կանուղ պիտի արտնամ, ով դեր ժողովուրդներուն մեջ կեզ պիտի կովեմ, ու Սամոս պիտի երկեմ քեզի ասկերում մեջ, վասնզի քո ողորմությունդ մեծ է ու երկինքեմ վեր, և քո ճշմարտությունդ մինչև ամբեր։ Կնստի աստուտո աչկոմը։ Վերի պաներում վրա մտածեցեք, ոչ թե այս երկին վրայիններում։ Վասնզի դուք մերակ և ձեր կյանքը բահված է աստուծոքով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այնադեն դուք ալ անոր հետ պարքով բիդի հայտնվիք։
ուստի ձեր երկրավոր անդամները սպաննեցեք, բորնգությունը, բղծությունը, անսանց գիրկը, չար ծանգությունը և ակահությունը, որ գրաբաշտություն է, որոնց համար աստուծով պարգությունը աննազանդության որդիլերում վրա գուկա, որոնց մեջ ադեմը դուք արգկալեիք, երբ անոնց մեջ կաբրեիք, բայց հիմա մեկնից կեցեք դուքալ այն ամենը, պարգությունը, սրտմտությունը, չարությունը, հայույությունը, անհամեստ խոսքերը ձեր բերաններն, իրարու սուտ մի խոսիք, հիմ մարդը իր գործերովը ձեր վրայեն հանեցեք, և հակեք այն նորը, գիտությունով նորոգված, իր ստեղծողին պատկերին պես, ուր հույն ուրիա, թրպադություն և անթրպադություն, պարպարոս սկյուտացի ձարա կամ ազատ չգա, հապա Քրիստոս է ամենը, ամեն բանի մեջ, ուստի, աստուծո ընդրյալ սուրբերու և սիրելիներու պես, ձեր վրա հակեք կուտը, ողորմությունը և կաղցրությունը, խոնարությունը, հեզությունը, երկայն մտությունը, իրարու համբերելով և իրարու ներելով, եթե մեկը մեկունտեմ դրդուչ մունենա, ինչպես Քրիստոս ձեզի ներեց, նույն մեզ արդուք, և այս բոլոր պաներում վրա սերը հակեք, որ գադարելության գապն է, ու աստուծո խաղաղությունը ձեր սրտերում մեջ տակավոր է, որում դուք կանչվեցաք մեկ մարմնով ու կոհացեք, Քրիստոսին խոսքը ձեր մեջ բնակի առատապես, ամեն իմաստությունով, իրարու սորվեցնելու և խրատելու, սամոսներով և օրհնություններով և հոգևոր երկերով ձեր սրտերում մեջ շնորհքով Աստված օրհնելու, ամեն ինչ որ գնեք, թե խոսքով և թե գործով, բոլորը դեր Հիսուսի անունով երեք, աստուծո ու հորը կողոքյում մատուցանելով անոր ձերքով, ամեն։ Մասամեր պար ահոտքով մեզ դերոչկի դարաշվեց։ Հով դեր մեր երնավոր հայրը դերնական օրվան առավոտյան այս պահում մեր ծայները գպարցրացնենք կշնորած աթորիտ, գորհնենք կսուրբանունըդ, գբաշտենք ես, դինանք և երգրպարկություն գնենք կո արչևըդ, կողոթյուն և պարտ գմադուցանենք ես, ով դեր գպարցրացնենք ես, արժանի ես այս պոլորին, որով իդեպտուն մեծ աստված ես, ահեղ աստված, ասորետ մեկտեղ խարեկուտ և ողորմած աստված, կոլոր շնորքի ողորմության, պարության ագը և աղբյուր եղով աստված ես, պարկ կուտանք, որ թուն մեր մեղ գերուն հանցանքներուն հայմատ մեզի է չես վարվիր, մենք կեզ մե հերացած էինք, իպրև աթամի սերուն, ավստամպած էինք եզիտեմ, տշնամիներ թարցած էինք, սիրվելիք որ եվ պան չիգար մեր մեջ, բայց պարկ կուտանք, որ այդ վիճակի մեջ, թուն մեզ նգադողության արիր, թուն մեզ սիրեցիր, և այդ սերը կործնական գերբով պաստեցիր, միածին որդիդ աշխարդ գրգելով, պարկ կուտանք, որ դեր Հիսուս աշխարդ եգավ, պարկ կուտանք, որ այս երկրի վրա ապրեցավ, պարկ կուտանք, որ քո սերդ պատմեց մեզի, պարկ կուտանք, որ մեզ այնքան սիրեց, որ մինչև կողքոտակ կնաց և իրանքին արյունը տապեց, մեր մեղգելուն կավություն գադարելու, մեզ հավիդենական տժողկեն ազատելու համար, պարկ կուտանք, որ հողեշինված մարդը նգադողության գարնես, պարկ կուտանք, որ հողեշինված մարդը, կեզիտեմ ապստամպած մարդը սիրույթ առարգաներ գտարցնես, պարկ կուտանք, որ մեր պրգության համար այսպեսի մեծ կինմը վճարեցիր, այս արդով դեր երախտաբար ծրդերով գգենանք արջևըդ, և տիդագից մեր մեծ անարժանության, պարկ կուտանք, որ շապատն արշնորեցիր մեզի, հայրական հավադարմությունըդ գպատմենք սուրբերու ժողովարանին մեջ,
Գուգայենք, որ դերը փարի է եւ ողորմած է։ Մեր փորոր մեծերը մեզի ժամանակին գշնորհես։ Մեր արժանի եղած են շատ ավելի արդ գերբով մեզ գործնես։ Փակ գուդայանք, որ դագավին ողջ ենք եւ ոտքի վրա առողջ ենք։ Եվ փակ գուդայանք, որ մեր օրվա հացը մեզի գշնորհես։ Տնագարաններ դվիր մեզի, որոնց մեջ գաբաստանինք, մինչ ուրիշներ Լոս Անջելեսի մայթերուն վրա գանցնեն իրենց գիշերները։ Աֆրիկայի եւ Ասիո մեջ հազարավորներ ամեն օր սոմահ գլան եւ գմերնին։ Փակ գուդայանք, դեր, որ ժողության եւ արդության մեջ կապրինք, ոչ թե որ անոնց գավիլի լավ ենք, այլ որովհետեւ Տուն շնոր գնես, որովհետեւ Տուն ողորմած եւ բարեկոտ ես։ Մինչ մենք եկանք այս արդու հիվանդներ կան, որոնք չգրցան կալ, անոնց համար գաղոտ ենք։ Մասնավոր գերբով նյութ գնենք մեր ժողովրդեն եղող հիվանդները եւ մանավանդ Բերջ եւ Պայրը։ Մասնավոր Փարեխոստյան նյութ գնենք եւ գաղոտենք իրեն համար։ Ասենք մասնավոր գերբով շնորհացատորին գներգայացնենք եւ գխնդրենք, որ Դեր Հիսուս իր փշկարար օգնյալ ցերկերով տպչի եւ զինք փշկե։ Իշե Մարի Փյուր Զալինոյանը։ Եվ ուրիշ հիվանդներ կան, Պադվելի Թորոն նաև, Փարեխոստյան գգարոդի, եւ ուրիշ հիվանդներ, որոնց անունները չեն կարող հիշել, որոնց անունները հաղորդակրի վրա արձանագրված են, զանուն քեզի կպերենք, մեգիկ, մեգիկ, եւ գաղոթենք, որ Տուն ողորմի սանոնց, շնոր կնես անոնց, եւ զանուն կպշկես։ Ոչ միայն հիվանդներ կան, այլ նաև սկավորներ կան, լացող աչքեր, լացող սրդեր կան, անոնց համար այս արդու գաղոթենք, որ Դեր Հիսուս իր քնքուշ ցերկերով սրբե անոնց արցունքները։ Դակնապներու մեջ են անցնողներ կան, ընդանեկան դակնապներ ունեցողներ կան, ընդանիքներ կան, որոնք փոխանակ թրախ դրլալու թժողքի վերածված են, անոնց համար այս արդու մասնավոր գերբով գաղոթենք։ Հոգիներ կան, որոնք երեսի վրա ցկված լկված գսկան, առանձնության մեջ ապրողներ կան, գաղոթենք, որ Դեր Հիսուս մոդենա անոնց այս արդու եւ անոնց առանձնությունը իր ընկերակցության եւ հաղորդակցության բերած է։ Ուսահատ հոգիներ կան, գաղոթենք, որ զանոնք կարճալեր ես։ Եթե դխոր հոգիներ կան, որ կան, զանոնք ուրախացնես։ Եթե մեր մեջ ֆիզիկապես նկարներ կան, գաղոթենք, որ հիմա այս վարգյանից Դեր Հիսուս տպչի անոնց եւ անոնց նկարությունը զորության բերած է։ Գաղոթենք, ով դեր մեր անձերուն համար, մեր ընտանիքներուն համար, մեր եկեղեցին համար, մեր եկեղեցու փորոր գործունեություններուն համար, գաղոթենք մեր ասկին համար, մեր ասկագիցներուն համար, ասպիրուկի մեջ, մայր հայրենիքի մեջ, գխնդրենք, որ այս վերջին օրերու մեջ այցելության ելես եւ Տուն օրհնես մեր ասկը, հոգեոր օրհնություններով եւ արդություններով այցելես եւ օրհնես մեր ասկը։ Միջնարևելքի խաղաղության համար գաղոթենք, ամբողջ աշխարհի խաղաղության համար գաղոթենք, գխնդրենք, որ խափանես սատանային չար ծրագրերը, թույլ չտաս, որ պատերազմը լա, թույլ չտաս, որ արյուն տապի։ Մեր երկիրն, որոն մեջ կապրինք, չենք մոռնար հիշել, որովհետև այս երկրին խաղաղությունը մեր խաղաղությունն է, այս երկրին հաջողությունը մեր հաջողությունն է։ Գաղոթենք նախագահին եւ բարձրաստիճան պաշտոնյաներուն համար, նախարարներուն համար, որպես իրանունքն ու հոգիովդ առաջնորդես, երկնային իմաստություն շնորհես, որպեսզի մենք խաղաղություն վայելենք այս երկրին մեջ, արդարություն վայելենք, մանավանդ գրոնական ազատություն եւ նյութական հաջողություն վայելենք։ Եվ հիմա գաղոթենք մեր երկրորդ համար, որ մեզի պիտի խոսի։ Գաղոթենք, որ իր խոսքը մեզի, մեր հոգիներուն, մեր միտքերուն, մեր մարմիներուն օրհնություն ունի։ Գաղոթենք, որ այս պաշտամունքը այս արդու մեզ բոլորը ուրախացնե, հրճվեցնե, խաղության դեցնե, եւ մենք ուրախ երբով մեր դուները վերադառնանք։ Այս բոլորը Դեր Հիսուսյան նո կուպարքի համար կխնդրենք։ Ամեն։
Իման ժամանակ գուտանք Հրապետ Եղբարտոփարյանի, որ դերոջ խոսքը մեզի պիտի մատակարարե, Հրապետ Եղբարտոփարյանի մասին խոսելիք չունիմ, անցյալ կիրակի արդեն ըսի ըսելիքներս, միայնանող որ հոշ չէին, ասեմ, որ Սենտ Պոլոյի եկեղեցին հոգապարտության անդամներն է և միսիոնարության հիմնադիրը ասենք, հայ միսիոնարության և դերոջը ծառան, որ իր 80-ի մոտ տարիքին ճամփայել է 9 ամիսներ աշխարհը շրջելու և դերոջը խոսքը կարոզելու հիմա ժամանակին ենք. Համմուրի պապակին, համարը միրի գարտան, երբ համարը վերջացին են, ուզեմ, որ բոլորը պարձրացային ամեն մոզեք, պարձրացային, որջապ ծային ունեք, կորդադեցեք. Համարը այս է. Մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեզի հետ ըլլա։ Ամեն։ Քիչ էլ։ Դեր Հիսուսի գարժե։ Ամեն մնսել։ Որոզեր այսպես կգարտանք։ Մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենուն հետ ըլլա։ Ամեն։ Երկին կերտանք ամեններով դիլեցնենք, ամեն որ հիմա գնի վարժվինք։ Դեր Հիսուս, երեք ուգեզ դարիներ աշակերտներ գրտեց, եղավ բահմը, որ ալ իր նվատանին համար, որ եկած էր, գվերջացներ, անշուշտ է գարժեր, որ ժողոմ ու կմարի է։ Մենք կսենք համաժողոմ բան։ Եվ հավակեց իր աշակերտները այդ ժողովի ընթացքին, վերջին բատվերներ մա բիտի դար, կանի որ ինք պիտի երտար։ Եվ ընդհանրապես մենք մեր միություններու մեջ և որոշումներ կարնենք, կսպասենք, որ այդ որոշումները իրակորձվին։ Եվ հետևյալը կգարտանք, բայց հոգվույն սրբով ձեր վրա եկած ադենը զորություն պիտի առնեք։ Եվ ինձի համար վկաներ պիտի լաք Երուսաղեմի, Երուսաղեմի մեջ և բոլոր Հրեաստանի, Սամարիայի մեջ ու միջև երկրի ծայրերը։ Թարսյալ շարունակեց իր թելաթրությունները և կգարտանք Մարկոս հավետարանին վերջին կլխում համարը, որ ձեզի բոլորի ձանոտ է արդեն, նորությունը չէ, և սավ անոնց կացեք, բոլոր աշխար ավետարանը կարոզեցեք բոլոր ըստել ձվազներում։ Շարունակեց իր խրատը դալ այդ միության օրերում, այդ ժողովի ընթացքին և հետևյալը կարտանք։ Այնադեն ձեզ նեղության իր մատնեն և ձեզ բիդի սպաննեն իմ անվանս համար ասկերում ադելի բիդի լակ, և արքայության այս ավետարանը
Հովանտակ աշխարի մեջ բիդի կարոզվի բոլոր ասկերուն վգայություն լալու Եվանգելիքը վերջը բիդի կա։ Հարցյան շարունակես Տեր Իսուս և հետևյալը ասավ։ Ժողովը բիդի վերջանա ալ, առակյալներ նստածեն հոն, ուրեց վարդապետին վերջին քաղաքապետներուն, հրամաններուն գսվասեն, և այսպես ցավ։ Ուրեմն, կացե, ուր, բոլոր ասկեր աշակերտեցեք, ժողովը բիդ վերջանա, իրենց վարդապետի, իրենց մեր պիտի արնեմի, խրատներ դրվեցան։ Եվ վերջին խոսքը մեր դրոջ այսպես եղավ։ Ահա, ամեն օր, ես, որո՞ է, իսմ ես գպող եմ երբեմը, արդյոք մեղ կրլա։ Կացե, ծեզի հետ եմինդեր, ինձի հետ, արդյոք կեզի հետ է, Տեր Իսուս կորձերուտ մեջ։ Շատ անգամներ կգարտան աստուխոսքը ծեզի պարը, կեզի պարը, և գմորնակ, որ այդ պարը ինձի համար է։ Այս ժողովը վերջացավ, անդի եմ պայց, ուրիշ մեկ դա ժողոմ ունեցավ։ Այս հրահանքները դրվել են վերջը, սատանան ալ համաժողոմ ուրավ, կումարես իր բոլոր հրեշտանքները, իշխանները, և եվ որ նստած էին, այսպես ասավ, ով Ալասկայի իշխանը հրեշտակ եգուրնային ինչ լուր, ավետարանը մդապոն, և Ալասկային իշխանը ասավ, ոչ դերնիմ երկու հոգիներ եգան, որպես ավետարանը կարոզեն, բայց մենք շուներ արձակեցինք, պզիկտեցին զիրենք, մեկատը գդոր-գդոր եղավ, մյուստավ արինք, նոր մորդված գաշի ու մեջ պատտեցինք, տրինք արևինդագը չորձավ և այդպես մերավ։ Աղթանակ մտարած էին։ Կիչ ետքը սատնան, Թիբետի, Աֆղանիստանի և Չինաստանի իշխաններուն գահացներ, թուք ինչ ունի գսելիք։ Կսեն անոնք, մեզյալ գրգվեց անդություն արներ, բայց եվ ամեզ մենք մերջուծինք սանոնք։ Եվ սատնան գզարմանա, և իշխաններում գսեն, ինչու այս կան հագարակ կգենակ այս պանին։ Եվ սատանայի իշխանները մեկը այսպես գսեն, ով դեր կրված է, ըսված է որ, եթե բոլոր աշխար ավետարանը լսե, այն ադեմ Տեր Իսուս ետ պիտի կա։ Ադրո համար է որ չենք արդոներ, որ ոյմ է մենք ձարամըքա և այս կողմերը կորձը։ Ուրեմն սատնան ուրախացավ և ասավ ինչ։ Ուրեմն արդյուն գեցեք, չլլա որ ծիքեք։ Կանի որ այդպես է, բոլոր աշխարհի որ լսե, բիդի կայինք, ուրեմն զգուշացեք, որ մարդ չի մանա։ Անդի են, դերոցը զարաները, որ պատվեր առած էին, կացեք, ես ծեզի հետ եմ,
Անունք ինչ է։ Սկսան։ Ավետարանը դանելու։ Եպրայցոտ մեջ բողոցարդակյալ գսե։ Կարգոտվեցան, սղոտվեցան։ Գաշի եմ որտերով բտվեցան։ Ետ գեցան արդյու։ Ինչով ար ետ չի գեցան։ Որոդև իրեն դերը բատվերեց որպեսի երտան։ Եվ ոչ միան այս կա։ Ձեզերը պանդերը հանցնարին։ Ավետարան ընսկսան դարածել։ Եվ եթե բողոս հարակյալում մտի գնենք, այդ կան ձեզեր երավ, այդ կան հալածվեցավ, զովոն ամտոն թումնած, եվ շատ չարճանակ մեր գրել է վետքը, բանդին մեջ գկրե դիմոթիոսին և այսպես կսե, դիմոթիոս զավագես, պարի բադերազմը բադերազմենցա։ Ընթացքը գադարեցի։ Ինչ մեծ վկայությունը, թուն արդյոք ինչ վկայությունը սիրելի հավատացյալ։ Սիրելի ներգաներ, թուք ինչ վկայությունն եք։ Այո, մեզ համար մեծ ասպարեզ մգա։ Եվ մեր բատվեր մգա ընելիք։ Երբ մենք շատ անգամ մեր հանքիստ օթոներովը ժողովին ուկան, մեր ջող սերամյորում վրա ստամոքսին ծավծինել ասկյան գուտենք, երբ մեր թեր չի մարճած հագուստներով վրայով նորերը կարնենք, երբ դունը գհիմնա ուրիշ դուն մարներով աշխատինք։ Եվ եթե ունինք կիչմլատ թրամը բանքան գտնենք, կոնե անոր դոգոսովը իմ եգամուն դերովս ինչին եմ, ինչին եմ, առատ հանքիստ կյանք մաբրում ասկեց վերջը, եղ պարում 80 դարիգան եղա, 60 դարիգան եղա, ասկեց վերջը թեր ինչ պիտ խորիմ, ժիշտ է իրավուկունից, բայց եպ խորեցարդ է, աստծու ձարաները, որոնք երբեմն անոթի գանցին են, երբեմն կալելին հոգնած անդարներու մեջ կնսին, գրաբաշ ժողորդներու մեջ գծեցվին, Ավետարանը դանելու համար երբեմն անդարներան անցզադերին օցեն գխայտրին, երկու ամիս առաջ է, մեր միսյոնալները մեն կրեց, եվ պայր Ավետարանը կարոդել համար եվ կացինք, ճամպունտացին եվ անդարեն կանցնեին, խիտ անդարեմը, մեր եվ պայրները մեկը օցեն խայտրվեցավ, հոն ուր հիմանտանոս չիգա, թեր չիգա, թարման չիգա, ինչն են, կիչ մեջ տեսան, որ մարդը գսկսի ուրի, թունավորվեցավ, գուրի, ինչ ընեն, ինչ մեզ ազատեն այս մարդը, թուք ինչ կնեք ետե թուք լայի, ինչ մեզ պիտ ազատեն կատ մարդը, բիտցիք էիք, որ մերն է, չեմը, ոտեմ հիմանտանոս չիգա, թեր չիգա, պրիշ չիգա, Երեք որ բերջ եմ արդը ոտքի եվ։ Մեզյան բարա։ Ա, սիրելներ, երբ մենք այս կան հանքիստ գվայլենք, եմ անդիեն աստոզարաները, որ հայորավորներու, հազարավորներու պրգության բաճար գլան, դու խորեցար արդյով այս մասին։ Մեկ համարը մի դիգարտամ, ինձ համար նոր և ինձի սարսապ աստեց, երբ այս համարը ես կարտացի։ Եվ այդ համարը կտնվի Հագոպոս, Ավետարան Հագոպոսի թուղթին։ Չորրորդ գլուխ, 17-րդ համարն է։ Ուստի,
ovor pari ineli kidna yevçine ayn mehki anor. Parin kidnalı havagan çe. Yedi ay parin çez kar dedi, korda der, korda derer. İnçestun, İnçestun, ne havar et? Yep kidesle yegevesin garudu tünder uni. Nütagan, paroyagan, Yeptun hankis angon etmek, santratat kunet, mekom gıtarlas, hoknat kunet, müskom gıtarlas, arabot gılla, pehyeri bu kocas, boymet kişmiyaz, mıtına var margez. Yep antim ahsokordu, bet kuni. İnci, panim obortum gırnasını, yeviyete çesini, uremen tunoves, nevaboriz. Asofos kalpesiz. Amor parim öneli kide. Yer çınır. İnce. Ay meh ki abi. Sirerler altından. Vorbede ay mesi orurmeç gabrink. Vor yepek çekirna yer vagayete derulçu kalustu vorkan mode. Şadan kan vermek kız pasenk. Baştunagan orman mı? Hat baştunagan orman meç haydar arkun bidine. Bor ay sor, ay ılalike, hamtese, udelike, thanksgiving'e, inçene, inç güzel kese. Bidikan gevandığı, mikiç hamkana gütün bidine. Anım var, kişim badrastat bu kar, kırbanı, kanımı dolar gıdene. Bu da bir yerden kurar, tam mıydı? Aslıca dolu hamar, ambaça Thanksgiving mi bekke? Ambaça caşkerut mi bekke? Ambaça meyka kezme hıntırılı ye? Aslıca dalı, tüm kezme bididaz. Mi ispaser sevkit patrörün bacar mı tovalla? Martı mege, Aramudyan başlamı ki kınat, yer İnç ve siyahpaneri hava keyin ki çarar. Yer ıskısan hava ke. Ammi çalış kovinin tarzı. Yer paraman ısaldı. Morca pantalonu tıkırmanı morca. Tıramı. Pantalonu pokere. Tıramı on zikere. Morca ve çenem asla vor zikere. Vor kanan kamner. Vor kanan kamner. Meg mer bardagan temiz artun çenk. Yeviç kıvadayı, yegeyesin tüzvarken meçe. Zahser ulu. Asto taraneri amegum sırvaten, garutken meçen gazdi. O video kağıs amena, o video kağıs amen, men mi? Hagarak. Çi silat parayız bu korda. Yes, yes, yes. Menk çek, menk lan orijin gel. Tunir, ambur, parayın önel kidi. Yer çınır, inçe, ne havur. Kitsek, az kadar termet kimek de havur etsek. Mit kek bor, ye gelsin, barşaganları, tüz var tüm kaşen, ne utyun aşen, inç beslenek, inç bes çırpınek. Şaputlam etme, gormu zom gelsin. Güvenliğim artık son genelime koru. Yes çimera min çevaysa. Yavaş me korban çaşı, kınayı me kom deyip dur hasta korzit. Gılla çen içildi. Şadlar gılla. E o güne, mart çen. Uremin sirenler, şad çildi evgünsene, Kiçmeraç Jovi Masil Pozeca, Yergu Jovner, Hama Jovner, Mega Derisu Sihirazı, Yemüysü Sadınayın Bıratı. Kalbur Derisu Kınat Alçega, Bidika, Bidi Hava Kemet, Ha Sadınan Andenen, Yebru Jovmiyavuz Hama Kumaret.
երկրո ժողովում ուխումարետ։ Ասանկան սադրան դեսավ, որ բոլոր իր արպանյակները շատ դխուն են, դխուր, գարձիս թե ընգչված են, բարդված են։ Գտարնա իր իշխաններում ես է, ինչու այսքան դրդում եք թուք։ Ո, իշխանները ասին, դերիմ, այս մարդիկի եպ բուկան անուց հետ պանակ մգա, եդևնին, ռեշտակներու պանակ մգա, գմերցնենք ուրիշը բուկա, գհալածենք ուրիշը բուկա, և վերջապես նվատակ թրածեմ, որ աշխարի ամեն գողմեր ավետարան բիտանին, պոլորը ստեղծվածներով։ Ամեն չանք կտապեն, մենք որջավ աշխատեցան ուզանում հաղթենք, եր չգրծան հաղթեն։ Ո, սիրելի հավատացյալներ, որքան ասոզավակներ գամորում նվիրված, դերոշու կոզինամար նետված են, ծկած են իրենց կարողությունները տր հետանոսները ասոխոսքի պետք ունին, գրաբաշները ասոխոսքի պետք ունին, անդարապնակները ասոխոսքի պետք ունին, թուն արդյոք որ մեկուն գասնիս։ Անկան մեկ ընձի արդուտ, գարբել բայն ինչ կա, մեզի կիշն բարդպես անքիշմ ուրախանանք, այո։ Ես մի դպապնեմ իրենք մի դուրախանանները, միսեր հոնքացովը ադվենեմ ինչեր բուրմ, մջերներում խայտել են, ալ հող աչկերը գուրի, ծերկերը գուրի, ադբիտ բատնեմ անկա մի դուրախանանները, չարչարվողը մենք ենք, ուրախացովը ինչպես կերտան արդյով, հոգնար, մեզ կեր վարձրած գուկան, իստուն ալ բարգերին գրնակրցալ արդյով արդյով։ Եվ սադանան այս ժողովին մեջը այսպես արդա այդրեցալ, ուրեմ աս տեր իսուս պիտիկա մեր կորզը նմնձալ, մենք տադաբարլ ինչը որ դերը շուտով բիտիկա, և թուն և ես անոր ադյաննար չէ բիտիրլ ենք Հաշինտոն ալման։ Բադրաստենք Հաշինտոն։ Ուրեմն դեր իսուսի հրամանը ես ագը գրկնեմ, ինչ է արդյոք հրամանը։ Կացեք ու շուգան որ հապուստ մուկնել ավ։ Կացեք այսօր նայ որ դունը լավ է, հատ դուն մի եմ ուզքնել, կացեք, զավակներ ամուստանցեք, կացեք, նարասիները փոխեցեք, եվ արվետ ունեի անգամ ընձիսավ, արվետ դուն կնալ հապուստ մեր, որդև ինք երտալ Հսավրասեն չկույն հակուստ լիտները, մտա սենյակը, երեկ ատ բարան գարգուստ, պացի մեկ ատմը, ինչպես տխմը վերը պայտ, պնդրեցի, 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 հոնդ չի գտավորը, նեկալ բարան պացի որ, անալ տխմը վերը, պացի, պացի, ինչ է, մեկ ատ ունի հակպերի, ամոտները չերը մալանը։ Սիրեներ, չեմ գիտեր ինչ մի դեսեք թուր, աս եղպանյանլին ադուրանը հարված էլ ուսկսար մեզիմ, էգան կիշմ հանք չիստ, կարոզ մնսելու, ձեզը գերած դում դիտեսար։ Բայց կա� Ne de kaldırdı?
Ankamı çınasıyım harçterin. Hink hazar kilometr campan kalıla ama. İnş vespet gella. Lımıntını lama. Mevüsü inş kıvardas kanı gidek. Araçın kalı ne des? Hink hazar kilometr kalat gella. Araçın kalı bilin. Serenler araçın kalı ne desek? Burada kanibor gıspasın deroçı kalıstı. Deroçı badver aysa. Polur baktık bir de lısın asıl koskı. Bir de çılısın diye aybes kavadan var ikna çıldık. Aşkadın Danielu asıl batkamı, Pırgutyan batkamı, Pırgutyan şınırtı, ki dalın var çeziye badiraz mengesi ne runik, korda var ne runik, tanga keyin sireri asıl zavar ne, o sekiye sürülmek bir korda, kişmağın ten Yerusalim'in meç, minçabaya fiyerkli zayrıları, daradan top, avidaran karozuğu ne runik, Որոն ամեն բան հանցնարած են երտալու ասո խոսի կարող է լամա։ Հայուրավոր հազարներ թերտիկներ կպալ դեն ամերամեց։ Հայուրավոր հոգիներ կպրգվին։ Եկևիսներ կհին լումին։ Կու պաջելու դին չէ։ Աղոտե ճիշտ է։ Աղոտքի թերտմեկներ հաղոպոս հարակյակս է։ Հայդե գշտացած է մեկ, կացեք, հայդե, հանքիս կացեք, պապը չես տարում դելու համար, ազ մարդում փորը գլեցվի, չի լեցվի. Ուստի սիրելներ, դերոչը բատվերին նազանտելու համար երտան։ Աղոտենք, վրգենք, դեր Իսուսի քարոզյան բադրաստը լանք, որպես երբ անիկա կալուն լա, չամչնակ իր արջավ ելեն։ Գրգեն բիրիսեն, եմ մեր դերոչ Իսուս Քրիստոսի շնորքը չեզի հետո լա։ Ամեն։ Պատմանք դերոջը այս կոչին համար և ստայմ, որ մեր մտկերում, մեր սետերում է շտեղ գտնե, շտեղ որ մենք չենք ըներ անդանները երտալ, անավատները տապարիլ, դերոջը խոսկը կարոզելու, ուր որ բետք է կարոզվի, բայց մենք ալ բերնելիք ունինք, դեր թող առաջնորդեմ ես, թե ինչ է բերնելիքը և հնազանդինք այդ կոչին։ Մեր վերջին երկետ երկենք և աղոտքով մելի պաշտվենք։ Եսայի մարգարեին հարցում մարձվեցավ իր, Եսայի մարգարեն աստին անդիմ չտարձավ, սավ զայն ղրգե, մյուս ղրգե, զավ զիս ղրգե։ Իրեկենք թիվ 81 երորդ երկ, թիվ 81 առաջին երորդ երջերորդ համարը ոտքի վրա, երեկ համարներ միա։ Oh!
Եկ նոր հայր քեզի փառք ունան, որ մեզի նոր շաբաթ մը շնորհես։ Եվ գաղութենք, որ այս նոր շաբաթ ընթացքին ներկայությունդ մեզի հետ երթա։ Գաղութենք, որ մեզ ուղես առաջնորդես, հզոր ցերկու մեջ մեզ պահես ամեն տեսակ չարիք փորձանք ուտանքներեն։ Գաղութենք, որ օրվա հատուկ մեզի ուժը և կարողությունը և իմաստությունը շնորհես։ Թող Սուրբ Հոգին մեր սրդերը, մեր գյանքերը այնպես կրավե, որ մեր ապրած գյանքերը քեզի հաճելի գյանքերը լան, և մենք միշտ պատրաստ լանք թիմավորելու դերը, երբ փողը պիտի հնչվի, և Հիսուս պիտի գա օդին մեջ իր ժողովուրդը իր քով առնելու։ Այսօրվա ընթացքին ով դեր, գխնդրենք, որ քո ներկայությանդ մեջ ապրինք, և հիմա մեզ խաղաղությամբ արձակե, քո հայրական շնորհքդ ողորմությունդ, քո օրհնություններդ մեր բոլորին վրա արադորեն թող հանգչի, Տեր Հիսուսի անունով գխնդրենք, ամեն։